Շնորհակալություն։ Շնորհություն դահլիճում։ Պարոն Սուկյասյան։ Հարցս վերաբերվում է պաշտպանության նախարարին եւ այն հիմնականում վերաբերվում է սահմանում տիրող իրավիճակին։ Վերջերս բավականին ակտիվացել են սահմանային միջադեպերը, օրինակ երեք եւ Սոտքում եւ Երասխում եւ ընդհանրապես շփման գծի հյուսիսային արևելյան հարավարևմտյան հատվածներում հրադադարի խախտում է եղել։ Ուզում եմ հասկանալ, որն է պատճառը, ինչով են պայմանավորված այս միջադեպերը եւ այն, որ գրեթե ամեն օր ադրբեջանական լրատվամիջոցները շրջանառում են ապատեղեկատվություն, թե իբր հայկական կողմը կրակ է բացել իրենց դիրքերի ուղղությամբ։ Այսօր ևս Երասխի ուղղությամբ տարածեցին ապատեղեկատվություն, թե իբր հայկական կողմը կրակ է բացել Երասխի ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, սակայն ռոպեներ անց ադրբեջանի կողմից կրակ բացվեց մետալուրգիական գործարանի ուղղությամբ, որի պատճառով երկու օտարերկրյա քաղաքացի վիրավորում են ստացել։ Հարցին պատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք պան Պապիկյան։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Ղազարյան։ Իրականում դուք ձեր հարցի մեջ պատճառը հետևանքային կապով նկարագրեցիք, իրականում ինչ է տեղի ունենում։ Տեղի է ունենում հետևյալը. Ադրբեջանը վերջին մեկ շաբաթվա ընթացքում մշտապես տեղեկատվական կեղծ տեղեկատվություն տարածելով հենք է ստեղծում, որպեսզի կարողանա ներկայացնել իր իսկ կողմից գործած սադրիչ գործողությունները, ներկայացնել իբրև հայկական կողմի նախահարցակ գործողություններ։ Պաշտպանության նախարարությունը մշտապես հանդես է գալիս պատշաճ հաղորդագրություններով և այն, ինչ տեղի է ունենում սահմանին, ներկայացնում է մեր հանրությանը։ Եվ այս ամենի պատճառը իհարկե ադրբեջանական կողմի նպատակներն են, ի ցույց դնելու, որ հայկական կողմը որոշակի ագրեսիվ գործողությունների միտում ունի, նման բան չկա, հայկական կողմը մեր իսկ հնչեցրած բոլոր հայտարարությունների համապատասխան բանակցությունների սեղանի շուրջ շարունակելու է առաջմղել խաղաղության օրակարգը, իհարկե նաև պաշտպանելով մեր երկրի սուվերեն տարածքը։